Մոտ 2 տասնյակ միլիոն դոլարանոց ինպակտ ներդրում այն ընկերության հիմնադիր Վալերի Զոլոտուխինը Մանթաշյանց գործարար միության անդամներին պատմում է նոր տեսակի ներդրումների մասին։ Թեմայի վերնագիրն է ներդրումների անատոմիա, ներկայացնում է իր ընկերության արդյունավետ քաղաքականությունը, ինչու ստանալ ներդրումներ և ինչու կապիտալ ներգրավել հենց փոքր ու միջին բիզնեսում։ Точно есть люди, которым может быть интересно. Այստեղ հաստատ կան մարդիկ, ում հետաքրքրում են այս տեսակի ներդրումները, որովհետև հենց հայ գործարարների հետ եմ ունեցել համատեղ բիզնեսի հաջողված քեյսեր։ Հետաքրքիր մի բան կասեմ, ես զախողված գործարարներ եմ ունեցել, սակայն հայ գործարարների հետ իմ բոլոր ներդրումները միայն հաջողություն են ունեցել, ընդ որում մեծ հաջողություն։ Բիզնեսը հնարավոր է զարգացնել և շատ ավելի մեծ շահույթ ստանալ նոր գործընկերներ ներգրավելով։ Վալերի Զոլոտուխինի խոսքով իր առաջարկած տարբերակը եկամուտ ստանալու այլ եղանակ է։ Սկզբում գործընկեր է ձեռքբերում, հետո լավ ընկեր։ Բանախոսը սեփական փորձով գիտի, հայերն ընկեր ասեր են, իսկ այս բնագավառում անձնական հարաբերությունը նույնքան կարևոր է, որքան բիզնեսը։ Наша стратегия на том числе выстроена, да. Մեր ռազմավարությունը կառուցված է մարդկանց վրա, քանի որ ներդրումը երկարաժամկետ է, առնվազն 5 տարի։ Բնականաբար այդ ընթացքում գործընկերային հարաբերությունները վերաճում է անձնականի։ Ոստի շատ կարևոր է հարգանքը, փոխօգնությունը։ Ես տեսնում եմ, որ այդ բոլոր հատկությունները այս ակումբի անդամներն ունեն։ Գործընկերոջ ու լավ ընկերոջ հետ հնարավոր է ստեղծել խոշոր միջազգային ընկերություն, ասում է Վալերի Զոլոտուխինը։ Խոշոր ֆոնդերը մեծ ներդրումներ են պահանջում, 50,000 և ավելի դոլար։ Դրանից պակաս ներդրում իմաստ չունի։ Ինպակտ ներդրումային ընկերության հիմնադիրը նաև զգուշացնում է, չպետք է մոռանալ ռիսկերի մասին։ Այս ոլորտում դրանք շատ են։